Խաչատրյան, բավականին բուրուն խոսակցությունների առիթ տվեց Գարդասիր պատվաստանյութի կիրառումը 13 տարեկան դեռահաս աղջիկների վրա, և նախատեսված էր, որ 2018 թվականի առաջին եռամսյակում մոտավորապես 10,000-ից ավել դեռահասներ կպատվաստվեն այդ պատվաստանյութով, սակայն վերջին հրապարակված տվյալներով, եթե չեմ սխալվում, 260 դեռահաս աղջիկներ են պատվաստվել, ծնողները դեմ են մեծամասամբ, ովքեր գնում են հիվանդանոց և նրանց առաջարկում են, որպեսզի պատվաստեն իրենց երեխաները, և նախարարությունից մեղադրում են նաև այն մարդկանց ոչ մասնագետներին, ովքեր հակակարոշտություն անցկացրեցին պատվաստանյութին կատմամբ, հասցեին որոշակի բացասական տեսակետեր արտահայտելով, սակայն ուշադրություն չէին դարձնում, որ շատ բժիշկներ ևս բացասաբար են անդրադարձել իրենց կարծիքներն արտահայտել պատվաստանյութի վերաբերյալ։ Խնդրեմ ձեր տեսակետը այս պատվաստանյութի հետ կապված։ Ես իհարկե ողջունում եմ մեր աղջիկների ծնողների որոշումը, որ նրանք կայացրեցին և իրենց երեխաներին թույլ չտվեցին ենթարկել փորձարկման։ Այո, շատ բժիշկ մասնագետներ, այդ թվում նաև գինեկոլոգներ, ես ինքս իհարկե գինեկոլոգ չեմ, բավականին, սակայն այդ մասին տեղեկացված եմ, շատ բժիշկ մասնագետներ դեմ են եղել և մինչ այսօր էլ իրենք դեմ են այդ պատվաստանյութով պատվաստման ծրագրին, դա մի հերթական կողմ բացված և անհաջող ծրագրերից մեկն էր, որը որ Լևոն Ալթունյանը իր աշխատակազմով փորձում էր փաթաթել մեր աղջիկների գլխին, վզին։ Նմանատիպ այդ ծրագիրը նման է այս դեղատոմսերի ծրագրին, և մինչև հիմա իհարկե ես չեմ ստացել պատասխանը, թե որտեղ գնացին այն 155,000 դոլարները, որոնք դուրս գրվեցին պետական բյուջեից, Գարդասիլ ձեռքբերման անվանտակ, ինչ արեց այդ գումարը Լևոն Ալթունյանը, ինչպես նա բացատրեց այդ գումարի դուրս գրումը, և երբ է այդ գումարը հետ գալու է պետական բյուջե, այդ հարցի պատասխանը մինչ այսօր չտվեցին, այնպես լողոզեցին, և հատուկ ծառայությունները այդ հարցին նույնպես լրջորեն չհատրադարձան, սակայն իհարկե հետևողական ենք դիմելու։